Նախքան 7-ին անցնելը խնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Լավրովյան սպասելի պահանջ Ռուսաստանը տապալում է գործարքը։ Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան եւ Գերմանիան նախազգուշացրել են Ռուսաստանին, որ Իրանի հետ առևտուրը երաշխավորելու իր պահանջները վտանգել են գրեթե ավարտված միջուկային համաձայնագիրը։ Հայտնում է Reuters-ը։ Բանակցությունները հասել են գործողությունների համատեղ համապարփակ ծրագրի վերականգնման քննարկման վերջին փուլին, որի համաձայն Իրանի նկատմամբ պատժամիջոցները հանձնվել են նրա միջուկային ծրագիրը սահմանափակելու դիմաց։ Սակայն անցյալ շաբաթ օրը Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը անսպասելիորեն պահանջել լայն երաշխիքներ, որ Իրանի հետ Ռուսաստանի առևտուրը չի տուժի Մոսկվայի նկատմամբ կիրառվող պատժամիջոցներից կապված Ուկրաինա ներխուժման հետ, նշում է լրատվական գործակալությունը։ Ոչ ոք չպետք է փորձի օգտագործել ԳՀՀԾ բանակցությունները երաշխիքներ ստանալու համար, որոնք չեն հանդիսանում դրա մասը։ Սկսվում է 2015 թվականի համաձայնագրի մասնակից Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի և Գերմանիայի համատեղ հայտարարության մեջ։ Սա հղի է գործարքի փլուս մամացվում է հայտարարության մեջ։ Ապելի վաղ Վաշինգտոն Ռուսաստանը հայտարարել էր, որ չի համաձայնի Ռուսաստանի պահանջներին։ Ռուսաստանը փորձում է տապալել Արևմուտքի և Իրանի միջև գործարքը, քանի որ իրանական նավթը և գազը կարող են այլընտրանք դառնալ ռուսական էներգակիրներին, որոնցից ներկայում հրաժարվում են Արևմուտք, բացի այդ Իրանի հետ գործարքը կբարձրացնի Թեհրանի աշխարհակ հակական դերը տարածաշրջանում, մակինալացնելով ոչ միայն Ռուսաստանին, այլև Թուրքիային։ Ռուսաստանը պահանջում է, որ Ռուսաստանի և Իրանի միջև ցանկացած առևտրային, տնտեսական և ներդրումային համագործակցություն չպետք է ենթարկվի ԱՄՆ-ի և ԵՄ-ի պատժամիջոցներին։ Արևմտյան դիվանագետները կարծում են, որ տեսականորեն հնարավոր է վերականգնել իրանական միջուկային գործարքը առանց Ռուսաստանի, բայց դրա համար պահանջվում է, որ Ռուսաստանի փոխարեն այլ երկիր համաձայնի ընդունել Իրանում կուտակված հարստացված ուրանի պաշարները։ Վերջին ամիսներին այնտեղ հարստացման մակարդակը 60% էր 2015 թվականի գործարքով, թույլատրված 3.67%-ի փոխարեն և մատակարարել բնական ուրան։